Մարգարիտա Սիմոնյանը հստակ դիրքորոշում ուներ այսօրվա Հայաստանի իշխանությունների նկատմամբ, դա վաղուց է հայտնի, նկատի ունեմ հենց այն ժամանակ 18 թվականին, երբ որ այսինքն ինքը պարզել էր, որ Հայաստանում իշխանական թիմի ներկայացուցիչները սեմինարներ են անցկացնում, թե ինչպես կարելի է Ռուսաստանում իշխանափոխություն իրականացնել, այսինքն ինքը իր դիրքորոշումը այն ժամանակ հայտնել է, բացի այդ մենք միշտ տեսել ենք, որ ասենք եւ Պուտինի շուրթերով եւ Լավրովին մի քանի անգամ հստակ այս իշխանությունների պահվածքի հետ կապված ասվել է, նկատի ունեմ հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված, բայց Մարգարիտ Սիմոնյանի ասածը ըստ էության ամփոփումն էր, իհարկե տոնային նյութը շատ ավելի կտրուկ էր, բայց ես համոզված եմ, որ եւ հուզական, բայց համոզված եմ, բայց նաեւ նկատի ունենալով իր դիրքը եւ իր մասնագիտություն, ազդեցություն, դա հասկանալի է, բայց մի բան պարզել, որ Մարգարիտա Սիմոնյանը այն մարդը չէ, այն կինը չէ, որ այսինքն աներ մի քայլ չմտածելու, որ Կրեմլից կարող են վատ ընդունել դա, այսինքն մենք տեսանք նաև, որ այդ ժամանակ անցավ Կրեմլից որևէ վատ արձագանք այդ իմաստով չեղավ։ Իսկ իր ասածը հստակ է, որովհետև իրոք այս իշխանությունները առաջի օրվանից, նախ ես այստեղ հենց առաջի անգամ 18 թվականի մայիսի 29-ին եմ ասել, որ այս իշխանության հիմնական խնդիրը երեքն է, դա հակառուսականությունը, Ռուսաստանի բազաները ստեղից հանել, հարաբերությունները փչացնել, Իրանի հետ կապված, ինքը հաստատվում է, ես դա ասել եմ մայիսի 29-ին այստեղ Երևան Բոժանի հետ հարցազրույցում։ Բայց որ այսինքն այդ աստիճանի այդքան կտրուկ, այսինքն որ կարող էին իրենք տանել այդ ամեն ինչը, ընդ որում տեսեք, մենք հիմա այսօր նայում ենք իշխանական, այսպես ասած, թիմի ներկայացները կամ իրենց սապարողները անգամ, այսպես ասած, այն աստիճանի են հասել, որ ասում են Հայաստանը տարածաշրջանում 3 թշնամի ունի՝ Թուրքիա, Ադրբեջան և Ռուսաստան։ Այսինքն բանը դրան է հասել անգամ, և այնտեղ երբ որ այդ ասոցիացիայի ժամանակ հաղորդման ժամանակ, այսինքն նախկին դեսպաններից մեկը տենց փորձել մի քիչ թուլացներ տոնայնությունը, բայց մենք հասկանում ենք, որ իշխանությունը հստակ թիմում կան մարդիկ, այդ թվում հիմնականում նաև Նիկոլ Փաշինյանը, իր ամբողջ կենսագրությունը եղել է հակառուսական, նույն ելքի խմբարկությունը, երբ որ ինքը ներկայացրեց ՀԱՏՄ-ից դուրս գալու, ապրիլյան պատերազմի հետ կապված իր, ասենքն, ելույթները, հստակ է, ուղղակի ուրիշ խնդիր է, որ Ռուսաստանը երբեք չէ, հատկապես սկզբում ինքը չէր փորձում, ինքը ժամանակ էր, այսպես ասած, տվել, տեսնել, թե ինչ ա ուզում ես իշխանությունից, իրենք համոզված եմ, հստակ գիտեր ես իշխանափոխության հետ կապված ամեն ինչ եւ այդ իշխանությունների նպատակների մասին, բայց ամենազավեշտականը այն է, որ մենք նաեւ մեզ ինչ որ իմաստով, այսինքն իշխանություններին ավելի ճիշտ, մի քիչ այս քանի օրերին կապված հայ-թուրքական բան, ադրբեջանա-հայկական սահմանի հետ կապված, մի քիչ օգնեց Թուրքիայի պահվածքը, որ Ռուսաստանը կտրուկ արտեց, իսկ Ռուսաստանը կարողա չարտահայտվեր, սպասային, տեսնեին ինչա լինում, ես համոզված եմ, նույնն էլ նաև Իրանը կարողա տենց հստակ չարտահայտվեր, սպասեին, որովհետև մենք տեսնում ենք, որ իշխանության գալուց հենց առաջ օրվանից, ասենք, հարձակում եղավ հապկի վրա, փորձեցին վարկաբեկել Խաչատուրովի հետ կապված, մենք այդ ամեն ինչ, այսինքն ռուսական իշխանությունները հստակ ամեն ինչ տեսել են, իրենց ծառայությունները եւ այստեղ եւ ասենք դեսպանությունը եւ ամբողջ լրատվական դաշտը փորձագետները հասկանում են, թե ինչ իշխանությունն է այսօր Հայաստանում, եւ Մարգարիտա Սիմոնյանը հստակ ասեց այն, ինչ որ կարելի ասել ամփոփումն էր մեր բոլոր Հայաստանի ընդդիմադիր ներկայացուցիչների, որոնք ուղղակի տարբեր տոնայնությամբ, տարբեր ձևով, տարբեր չափով այսօրվա իշխանությունների վերաբերմունքը Ռուսաստանի նկատմամբ ասել են, եւ այդ հարաբերությունները շատ վատ են այսօր, աննախադեպ Նիկոլ Փաշինյանի տերմինոլոգիայով ասած, բայց ուրիշ խնդիրը, որ Ռուսաստանը երբեք մի հոգու անհավասարի մարդու համար չի վտանգի շահերը եւ իր նաեւ զսպվածությունը, այո, իր զսպվածությունը շատ դեպքերում պայմանավորված է հենց դրանով, բայց որ այսօր Հայաստանի իշխանությունը կարելի ասել անօթաչու սարքա, որը նորից Հայաստանի վրա է, նրա հիմնական թիրախը Արցախի հերոսներն են, մենք այդ հարաբերություններն են, ռուսական նաև հարաբերություն, ռուսական
հայկական հարաբերություններն են, մենք տեսնում ենք, որ այս իշխանությունները ամեն դեպքում փորձում են նաև սադրելով շատ ժամանակ ճաստել հարաբերությունները, բայց Ռուսաստանը մեկ օրվա պետություն չի, մի քանի տարվա պետություն չի, իրանք լուրջ փորձագետներ ունեն, Պուտինի կողքին շատ խելոք պրոֆեսիոնալ մարդիկ կան, որոնք հասկանում են, գիտեն Նիկոլ Փաշինյանի ցանկացած քայլ, բայց որ մենք օրինակ մեր համար շատ իմ համար ես այդքան էլ ինչքան քննադատել եմ Նիկոլ Փաշինյանին, բայց մեջս ցաված են վարչապետների ժամանակ ուղիղ մենակ թողեցին գնացին, ուղղակի որպես դիվերջը դա Հայաստանը ներկայացնում, մենք նաև այդ ամեն ինչը կարանք դրսում հասկանանք, որ վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ ու մեր համար ցավալի է դա, բայց դիվերջը այդ ամեն ինչի մեղավոր ինքնը, ինքն ա բերել դրան, ինքն ա այսօր զավեշտականը, որ ասինքն ինքը Խաչատուրով, Գրիգորի Խաչատուրովի հորը դատում է, իսկ Գրիգորի Խաչատուրովը պաշտպանում է Նիկոլ Փաշինյանի ծնողներին, կոպիտ ասած. Այսինքն մենք հասկանում ենք, որ ունենք մարդկանց հետ, գործ ունենք մարդկանց հետ, որոնք իրենց դահիճը իրենց ներսում են, ես տարբեր առիթներով ասել եմ, Նիկոլ Փաշինյանի դահիճը իր ներսում է, ընդվորում ամենաանգուտ դահիճը, ինքը փաստորեն տանում է իրեն կործանումը, ինքը քաղաքական ինքնասպանություն է գործում և համոզված են, որ այդ ժամանակը շատ շուտ է գալու և տարբեր առիթներով գործերում գերուստ հետ ասել են, որ 20 թվականը ինքը չի ձգելու, 21-ին չի հասնի։